Երևանի համար 171 հիմնական դպրոցում ավարտվել է շախմատի օլիմպիական չեմպիոն, միջազգային կարգի գրոսմայստեր Կարեն Ասերյանի հիշատակին նվիրված շախմատի դպրոցականների համակարգային երկրորդ հուշամրցաշարը։ Փակման հանդիսավոր արարողությանը ներկայ են գտնվել Երևանի քաղաքապետ, Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահ Տարոն Մարգարյանը, Հայաստանի շախմատի ֆեդերացիայի նախագահի առաջին տեղակալ Սմբատ Լպուտյանը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Ռոբերտ Սարգսյանը, ավան վարչական շրջանի ղեկավար Մանվել Ջավադյանը, նաև Կարեն Ասերյանի ծնողները։ Արդեն երկրորդ տարին անընդմեջ կազմակերպող հուշամրցաշարին այս տարի մասնակցել են 48 դպրոցականներ, որոնք ներկայացրել են մայրաքաղաքի բոլոր 12 վարչական շրջանները։ Հուշամրցաշարում առաջին տեղը զբաղեցրած Նոր-Նորք վարչական շրջանի հաղթող թիմին գավաթն ու մեդալները հանձնել է Երևանի քաղաքապետ, Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահ Տարոն Մարգարյանը։ Երկրորդ և երրորդ հորիզոնականները համապատասխանաբար զբաղեցրել են Մալացիա, Սեբասիա և Էրեբունի վարչական շրջանների թիմերը։ Կարեն Ասրյանի հուշամրցաշարի կազմակերպչական աշխատանքները բարձր մակարդակով կազմակերպելու համար ավան վարչական շրջանի ղեկավար Մանվել Ջավադյանը, Երևանի 171 հիմնական դպրոցի տնորեն Արամ Սաֆարյանը, փոխտնորեն Նատալիա Դանիելյանն արժանացել են Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահի շնորհակալագրերի։ Առանձնակի կարևորելով Երևանի քաղաքապետի հետևողականությունը հուշամրցաշարի անցկացման աջակցելու համար, հուշամրցաշարի մասնակիցներն իրենց ստորագրություններով շախմատի տախտակ են նվիրել Տարոն Մարգարյանին։